երեխուս հասցնենք օրինակ հոսպիտալ, որ իմ երեխես միջի մի 6 ամիս է կոմի տակ է, 6 ամիս է կոմի տակ է, ուշկի չի գա ու ես չգիտեն մետ է իշկան վաղթ հետո գուկա, իմ պահանջս է, խոսք են տալիս, էլ պանդորեշ միազնեցի կերեցին, կեզիք չուտ էի մտածել, քանզի մտածելով դե, գիտես ինչ, պարոն Փաշինյանը տաղավարի խոսք էր տվել ախպերական, պարոն Տոնյանը էր լռել էի, խոսք են տալիս, երեխանցը զազ զարև, արայիս կերեն արև, երկու ժամը 11-ին շարժվիմ գա, վայքի ժողովուրդ, կորպուսի տղեկ, քինարու տղեկ, Պարտենիսի տղեկ, օվորակոկս կայնաձեղը, Աբրինյան պատերազմի տղեկ, ձեր հոգուն ու ձեր բիլգին գուրբան, կայնեք կոկս ու ձեր աֆիսերական պատիվը պաշտպանեք, որպես ճիվաները դուրս չգան ու աշխարհով մեկ հայտարարեն, որ իրանք ազնիվեն, երկուց մինչև ժամը 11-ը, որտուս այն գիտակից ծմարմինը կվերցնեմ կառավարության շենքի դեմից կսկսեմ ընդարշավը, ու դուք լավ լսեք, ինչ կսեմ, այն Թասիբով ու Չիգյանով գյումրեցին ու ազատանցին, որոնց կողքը, որոնց կայնան ձեր կողքը հանեցին, թախտին ստերեցին, այդ ժողովուրդը գուկա կողքս, այդ ժողովուրդին քանեմ, որ ձերի թափթան հերիք եղավ, ես չունեմ էլ ուրիշ բան ասելու, մեկ եսպես մեկ բանը, մի մոռացեք, իրեք չորս հոգի եք, կողքերդ մարդ չկար կանգնած, եկաք կայնաք Թասիբով գյումրեցու ու Շիրակի մարզի ժողովրդի կողքը, ժողովուրդը կայնավ մտածելով դե, կեցի հմերստոս տստենենք թաղթին, աշենք իշ կեղնի, բարգի մեր բանըմ կպոխվի, սուտ է ժողովուրդ չի պոխվի էշպան, դատական համարկակը առել են, կարնին ու էլի կարնին, քնճական մարմինը ինչը ուզենա ամպես կվարվի, ձեզողին դուրս կթողնա, ճարտվորնը թողերտա ճարտվի ծնողի հետ, թողերտա տանջիվի, սա հոսպիտալի պատերի տակ, 6 ամիս տանջվել է, թող 6 ամիս է տանջվի, սատո մենք մեր գործը կենենք, են մարդիկ իրանց կահիպը կվայել են, մեկ եսպես մեր բանը, պարոն Փաշինյան ու պարոն Տոնոյան, այդ ձեր ճիվաղ մարզմետը, ձեր ճիվաղ մարզմետը, եղեգնածորի մեջը, քարեջուրը ձերը, իր համախո լրատված միջոցների միջոցով, քարեջուրը, ես շեշտեմ կա, ֆրա մանկ ու կա կսե, ես գործը չեղնի, ինձի կառավարությունը ուրիշ գործ կա, երևի ձեզի պետք է այդպես մարդոր, ինչ որ հում ուզենա պատգամավորի կրնա անպատը եղեգնածորի մեջը, չեք հավատանձի, անցեք մայիս ամսվա լրատվամիջոցներին, որ ինքը հայտարարություն է տվել, ինքը կրնա աֆիցեր ձեզ է, ու տգիս դուրս կա, լավ իմացեք դիք, խոսք եմ տալիս, երկուս ժամը 11-ից ես կսկսեմ, ժողովուրդ օրակ լսեն ձի, ու օրակ ուզե, որ արտարությունը հաղթե, երկու ժամը 11-ին եղեք հոսպիտալի մոտը, ու էլ այս մարդը ձի մոտիկ չգա, ես քեզի խաբար էի խերգել, դու ինձ տարբեր մարդ քեզի կդիմեմ, այսինքն դու ինչ մարդ մետ, դու ոբշեմ չի կարելի, ես քեզի խաբար էի խերգել, որ գայր, չգար, տղա չես որտեղ դու տղա չես, ժողովուրդ լսեք, ես արայի հերն եմ, կսեմ, մենակ կրնամ այդ բանդի դեմ ելնիմ, բայց համակարգի դեմ չեմ կրնա ելնիմ, հիմի նորից քեզի կանչ եմ գա, ել արի, քանի հոգով կուզես, հում հետ կուզես արի, տեղը ժամը նշանակ է, հում կուզես հետը բեր, բայց չմորանաս, չմորանաս, ազգային ժողովի նախագահ պարոն Միրզոյանին, ոստիկանապետին, քնճականի պետին ու այդ քնիչին, վերցնես կաս, ու իրանց մոտը, եթե ժողովրդ էլ եղնի ստեղ կայնած, երտվիմ գտղուսանով, խնդրեմ գժողովրդին, որ իրանց սուրտ ձերքերով քեզի չկմնին, տարբեր ձևի սեներով ուզեսաբացես, որ դուք ճիշտ եք, մի անգամ մեր պետի լրագրող եմ կար այն առաջի բանին, Սավախր չէ որ հայրիկ ճան, Սիլլա են զագե, ինչ է, հել որ, ես էտ Սիլի պատասխան էտ աղջիկան տվեցի, ինգը ընտամերը 55 կիլո է կարողաչը կար, սիք հետ զոր զագեն վայտե չգնից, մարդ մետ ինչու անվար կսեմ դիք, արիկ կայն իտ կան մարդով ստեղ, սաղի մոտը խոսք եմ տալիս, տաղավարի խոսք, ես քեզի դու Սիլլա է զագե, ես բոքսով զարգեմ, եթե դու ունգար, թետև քերձվածքը ունեցար, թետև քերձվածքը, ես քեզի ուղեղիցս քանեմ, գմորանամ, որ դու կաս չկաս, թուրքի լամուգի ես, թուրքի կատկերած ես, ով ես, ինչ ես քեզի համար ես, ես վերջացրի, ժողովուրդ, երկու ժամը 11-ին,
օրենքը լսեն ձի կորպուսի տղեկ ես կայնած եմ չվախենալ թե տղա եք խոսքը եք տվել արեք ձեր պատիվը պաշտպանեք որ ձեզի համակարգով մեկ չասեն դե բռնաբարող եք